Մարտական հերթապահության հանրապետության հարավարևելյան սահմանագոտում վերաբերում են լրջության ու պատասխանատվության բարձր զգացումով, համարելով իրենց պաշտպանությանը վստահված սահմանահատվածը հենց այն ամենակարևոր պաշտպանության գոտին, որը հակառակորդի համար պետք է մնա անառիկ բոլոր դեպքերում. Ընդ որում ծառայության կրման որակն ու զգոնության աստիճանը այստեղ երբևէ պայմանավորված չեն եղել հանգամանքով, թե որքան հաճախակի կամ նվազ բարբերականությամբ է խախտում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը. Հակառակորդը փորձում է միշտ լարվածել իրավիճակը խոշոր տրամաչափի գնդացիրներով, 82 մմ-անոց ականանետերով, 120 մմ-անոց ականանետերով ժամանակ առ ժամանակ կրակեվարում մեր դիրքերի ուղղությամբ։ Հաշվի առնելով այդ փաստը, մեր անձնակազմը լինում է ավելի աչալուրջ, ավելի զգոն և ցանկացած իրադրությունում անձնակազմը պատրաստ է իր առջև դրված խնդիրը կատարի։ Գիտակցական վերաբերմունքն ու վստահությունը սեփական ուժերի նկատմամբ այստեղ բնորոշ է բոլոր զինծառայողներին։ Յուրաքանչյուրը համաձայն մարտական հաշվարկի տիրապետում է իր անելիքներին, գիտի թե որ իրավիճակում ինչպես պետք է մարտ վարի և համագործակցի ծառայակիցների հետ։ Ցանկացած ժամանակ, ցանկացած րոպեին մենք կարող ենք ստեղծել խմբեր մեր ժամկետային զինծառայողներից և հակառակորդին տալ համապատասխան պատիժ, համապատասխան պատասխան, որպեսզի նա հասկանա և գիտակցի, որ չի կարելի հայ ազգի հետ այդպիսի ոտնձգությունը թույլ տալ հայ ազգի նկատմամբ։ Հստակ առաջնորդվելով կանոնադրային փոխհարաբերություններով, առաջնագծում երկրորդ պլան է մղվում չոր պաշտոնականությունը և պետ ենթակա վերադաս-ստորադաս հարաբերությունները, որոնք իրենց տեղը զիջում են ընդհանուր գործի կարևորության, զինվորական կոլեկտիվիզմի և մեկը մյուսին ապավինելու գիտակցմանը։ Դրսում արդեն ցուրտ աշնանային եղանակ է, իսկ գետնատնակում հաճելի ջերմություն։ Մենք ամենչով ապահովված ենք, վառելիքով, սննդով, շտե եղանակները արդեն ցրտել են մի փոքր, բայց չունենք ոչ մի բանի խնդիր, ունենք վառելիք, սնունդը բավարարում է բոլորիս, և այդ ամենը նպաստում է, որպեսզի մենք մեր մարտական խնդիրը կատարենք նորմալ։ Մարտական հերթապահությունը շարունակում է մնալ ոչ միայն պաշտպանության բանակի և զինված ուժերի, այլ թերևս մեր երկրի կենսագործունեության կարևորագույն ոլորտը, որտեղ վճռվում են ոչ միայն իրավիճակային բնույթի կարևոր հարցեր, այլ նաև այնպիսի խնդիրներ, որոնք որոշիչ են ողջ տարածաշրջանի հետագա ճակատագրի համար։